Իրենց գնահատականները թող իրենց սպան, իրականությունը չեն ներկայացրել։ Իրականությունը նա է, որ այդ խողովակաշարը ողորմական համակարգ է, ինքը որպես այդպեսին դրա իրատակ կա մոտ 1000 հեկտար ողորմող տարած։ Իրենք ներկայացրել են, որ ունեն փաստաթղթեր այդ ջրագծերի հետ կապված եւ դա իրանց սեփականությունն է, ինչը իրականության հետ չի համապատասխանում։ Իրենք ունեն, այսինքն ձեռք են բերել վկայական ավելի ուշ, քան սկսել են այդ գործընթացը իրականացնել, դրա համար քրեական գործը հարուցվել, այս պայն քննություն է իրականացվում։ Այն վկայականները, որոնք իրենք վկայակոչում են, թե իրենք ունեն, դրանք սերվիտուտի վկայական են, ոչ թե ջրագծի վկայական, եւ դրանով իրանք իրավունք չունեն այդ խողովակաշարը քանդելու։ Իսկ ինչը որ վերաբերում է իրենց հնչեցած անուններին եւ փորձել նմանություններ գտնել, ցավում եմ իրենց համար, որ այդպիսի գնահատականներ են տալիս։ Դատախազությունն ու մյուս իրավապահ մարմինները աշխատում են այդ ուղղությամբ, կլինի ավարտ, բոլորը կիմանանք դրա մասին։ Իսկ մարզում ընդհանուր առմամբ իրավիճակը ինչպիսին է, հաշվի առնելով, որ Ադրբեջանը պարբերաբար կեղծ տեղեկություններ է տարածում սահմանային լարվածության վերաբերյալ, և նա ճշտամին մինչև այսօր դեռևս գտնվում է Գեղարքունիքի մարզում։ Ճշտամու կողմից ինչ-որ հայտարարություններ, եթե լինում է պաշտպանության նախարարությունը արձագանքում է դրան, հանգիստ մտնոլորտը մարզում, մարդիկ ապրում են բնականոն կյանքով։ Ոսկի ոսկի հանգիստ ազատված աշխատակիցների Մարզպետարանը այդ առումով անքը շահագործող կազմակերպության հետ մի քանի անգամ հանդիպումներ է ունեցել, դրա արդյունքում որոշ աշխատակիցներ վերականգնվել են աշխատանքի, այս պահի դրությամբ ևս այնտեղ ավելացում են աշխատողներ, արդեն իսկ ավելացել են աշխատողներ, այնպես որ այդ մասով ևս աշխատանք տանում ենք։ Համանախագահման հետ կապակցված տեղեկություններ որևէ տեղեկություն չունեմ այդ մասով։ Չեն ասում ձեզ, թե չեք հետաքրքրվել, բայց Հարամյանը օրինակ ազգային ժողովում հայտարարեց, որ զանգեր է ստանում Պաշտոնյանի կողմից, դուք օրինակ զանգել եք Հարամյանի կողմից և բարեկամների համար ինչ-որ քերական գործեր չդերձավել եք։ Բարեկամների մեջ հանցագործներ չկան և ես որևէ մեկին նման զանգ չեմ արել, ու խնդրում եմ հարցերը փոխեք այդ մասով։ Ես չեմ կարող ասել, ես նման բան ասեցի։ Դեսնակ ինձ է կոնկրետ հարց ուղված, դրա համար ես իմ մասով պատասխանեցի։ Դուք ասացիք, որ տեղեկություններ չունեք սահմանազրահման գործընթացի վերաբերյալ, չունեք, որովհետև չեն ասում, թե չունեք, որովհետև հետաքրքրված չեք։ Եվ կա օրինակ մարզի տարածքներ, որոնք օրինակ կարող է սահմանազրահման արդյունքում ինչպես իրանցում եղավ հայտնվի ճշնամու վերահսկողության տակ, հանձնվի իրեն։ Հայաստանի Հանրապետության տարածքից որևէ մաս որևէ այլ պետությանը չի հանձնվում ու չի հանձնվել։ Խնդրում եմ սրա վրա ուշադրություն դարձրեք և մի փորձեք մեկնաբանել ձեր ուզած տարբերակը։ Իսկ այն հատվածները, որտեղ ադրբեջանական կողմը առաջ խաղացում են ունեցել և արդյունքի հատվածում, դրա վերաբերյալ հնարավոր է որտեղ վստահ եմ, որ Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքը լինելու է Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածք։ Բայց հիմա սուվերեն տարածքը օկուպացված է։ Այո, ունենք մեր տարածքից օկուպացված տարածքներ։
ու վստահ եմ, որ այդ տարածքներից հակառակորդը դուրս է գալու։ Երբ որտեղ այս ժամանակ ասում էին ծավալանը կգնան դրա համար, ով է կերակրում։ Ես խնդրում եմ, ովքեր որ նման բան են ասել, իրանց այդ հարցը տվեք, չգիտեմ էլ ու մասին եք խոսում։